Parmi les sources que l'on a données, le centre a aujourd'hui caractérisé l'anglais sur la structure de l'ensemble du gouvernement, comme je l'ai dit, c'est par le cas de Martin. İnşallah sorduğu yerde kaysorba mertasa hoşgeldinlik ne amacarabilir, mahatsutyundur, mahatsutyun yer, aileyikyun, hayır yer, o dumanların meç. Ays kozuna yükünüz kısaca hazır inayır uzun tüvalarının uzun nasıl yükünü, doktor Harutyun Armenyan'ın doğumu, kısaca Beyrut'i sürp nişanın var yeri, o dumanların, Ատիվեն սկսած ուսումնասիրությունը ավելի վերջ զավալված է, գործունեությունը ավելի դարձակված է և 16 երկրներու մեջ զխական համայնքի դոմարներ ուսումնասիրված են։ Շատ խիստ էյանան գործունեությունն է, շատ կարևոր, որ ուսանք ավակայն ավելի զավալվի և դարձակվի։ Նախքան դոկտոր հրավիրել ուզեի հատիկ ծեղով և կենսակրությունը ընդերցել։ Պրոֆեսոր Հարություն Արմենյան, Կալիֆոռնիա համալսարանի հանրային առողջապահության ակադեմիական ծրագրերում գործադիր դնորենն է և համաճարակագիտության պրոֆեսոր UCLA-ի Fielding School of Public Health-ի և Ջոն Հոփքինզ Bloomberg School of Public Health-ի մեջ ուրգեն ստացած է իր մագիստրոսի և PhD վկայականները 1972-ին և 1974 թվականներում։ 1968-ին Բեյրութի American University of Beirut-ին MD վկայվել է ետք աշխատակցած ու բադասխանադու պաշտոններ բարած է Բահրենի առողջապահական նախարարության մեջ, AUB-ի և Ջոն Հոփքինզ University և նաև American University of Armenia-ի մեջ։ Հայաստանի American University-ի մեջ 14 տարիներում իր ծառայության ընթացքում ծերմամուտք եղած է գրթական նոր ծրագրերում մշակման Հայաստանի և Միջին Արևելքի երկիներուն համար։ Արժանացած է Մովսես Խորենացի նախագահական շրջանի 2001 թվականին, ինչպես նաև Լիբանանի մարմիներու պետական շիկանշանի։ Պրոֆեսոր Արմենյան հասարակական լայն աշխատանքներ կատարած է Լիբանանի երիտասարդական շրջանակներում համազգային մշակութային միության և Կարագործյան հիմնադրության մեջ։ Հեղինակն է 100 քիդական հոդվածներու և 20 գիրքերու։ Հայաստանի մեջ կշարունակի աշխատակցիլ Թրփանջան Rural Development Program-ին, ուր պատրաստված են ավելի քան 600 տիներ։ Պրոֆեսոր Արմենյան ու իր ազնվապահը Դեգին Սոնան նաև ներկայացնացել են, անոնք մանկացած են Արարատ լեռը 2006-ին, դոկտոր Արմենյան ունի նաև Չրաներ հիվանդուդարներ, որոնք դեռ պիտի գտնեն International Market Place-ին մեջ։ Դոկտոր Արմենյան, համեցեք անդյունը ձերնեն։ Շնորհակալ։ Շնորհակալություն, ավանդաբար 4-5 տարի կարող է, որ մարդ կարենա այնքան մտերիմ և հանգիստ զգալ, որ ես եմ այս քրեսեն տարի թաղեցի եմ այդպես։ Ուրեմն մեր խոս Բալթիմորեն և Բեյրութեն հորս կալի ինպես տարի եղավ, այս ուղղությամբ այս եգևեցին, եգևեցին ընդհանրապես մեր ժողովրդի պատմության մեջ հիմքն է թաղի մտածմության, թաղի հասկացողություն անշուշտ միայն COVID-19-ներ չեն, այլ նաև մարդիկ, որոնք իր հետ կաշխատեն, իրանք օգնեն, իրանք մտնոլորտը ստեղծեն և այս եգևեցվո վարշություն մանավանդ ուրեմն տասներակչական պանը կազմը այս կորդը կշարունակ է նարելի անցանցվող նարիներում ընտացքին և ադիկա շատ ողջունելի կշնուրավոր եմ ձեզ այդ ուղության։ Ուրեմն այսօրվա խոսք սենակրականը որդև գրնանցել, որ 15-16 տարի են ավելի գրել, որ ես ասմասին չեմ խոսած
kurt ne vur cevap mı ink bir batmutyun oldu. Yem yepemen batmutyuna kurtzi meşter kalı batmutyun abiyle ilerlerken kan kurtzin hatunka. At bege tu gajuş bizi tadek. Sıkselu hamar այս խոսքս ձեզ ներկայացնեմ ընդհանուր բանը, ասենք ամփոփումը կորիզին, դիտի ներկայացնեմ, թե ինչպես սկսավ աշխատանքը, նախ պիտի խոսեմ Լիբանանի մեջ մեր սկզբնական աշխատանքները հետազոտությունները, այն ես վերջ 1986-ին ընթացքին իմ այսպես կոչված ակադեմական արձակուրդիս ժամանակ 86-ին 16 երկիրներում հայ դոմարներ, հայ եկեղեցու դոմարներում ուսումնասիրությունները։ Վերջավորությամբ ներկայացնեմ նաև ավելի մասնակիտացած մեր հետազոտության արդյունքները, մահացություն և այլիություն հարաբերության, որ մենք գրած ենք սուտ նշանի դոմարներու հիման վրա։ Եվ վերջը պիտի վերջացնեմ ներկայացնելով, թե ինչ է կարևորությունը մեր եկեղեցվոյ և ընդհանրապես մեր ժողովրդին համար մեր եկեղեցվոյ ձխական դոմարներում։ Ուրեմն, սկսելու համար մեր հարցը, մտքիս մեջ կսեմ, երբ ամերիկացի կամ եվրոպացի համաճարակապաններու հետ կորձ ունենան, որտեղ մեր հիմնական նյութը տվյալներն է, տվյալներ բնույթի ընդհանրապես պետական կառույցներու մոտ, և այդ տվյալներու հիման վրա մենք կրնանք ուսումնասիրել մահացության, հիվանդության, հիվանդություններու հարցերը, ինչ դարածումը և այն, որ մեր ուրեմն համաճարակապահության հիմնական դեսություններու հիմքն է։ Եվ կսեմ, որ այն համաճարակապահները, որոնք կաշխատին, այսպես սաց թերաճ և կամ զարկացման և նոր զարկացող երկիրներու մեջ, անհավասար կետի վրա է դրվում ավտոմատ եվրոպական կամ ամերիկյան համաճարակապաններում, որովհետև դվյալներու հիմնական բագաս կա, երկիրները չունին այն հարստությունը։ Եվ նաև մենք հոս եզրակացությունները մեկը, որ իմ այսպես սահիկներու սպրա չեմ կրած, այն է, և ուզեմ, որ այդ եզրակացությունները ձեր հետը դանիք, որ ժողովրդիմը քաղաքագրթության հիմնական երաշխիքները մեկը արձանագրությունները։ Եղած հստակ, լավ, մաքուր, կրված արձանագրությունները։ Եվ մեր ժողովուրդը կոնե ձխական դոմարներով առակային ունի 3-400 դարդվա այսպես ավանդություն մայդությության։ Անոր համար մեր բատությունը ոչ թե ասոր անոր գրածով միայն մի ուսումնասիրվի, մեր բատությունը կարելի գրնակ այսօր ուսումնասիրել եղած հիմնական առաջնահերթ դվյալներու իման վրա, առաջնակից դվյալներու վրա։ Ուրեմն, եթե այն բարակային, որ մենք չունինք այդ դվյալները, մենք չունինք այդ պետական կառույցները, որ 3-4-5 դարվա ընթացքին դվյալները մաքած են, երկարությունը արձանագրած են, ստիպված ենք նաև ուրիշ, ուրեմն, ալտերնատիվ այսպես ասած աղբյուրներու վրա վստահել և գտնել այդ աղբյուրները։ Եվ նաև կարևոր է հոս, որ մեր եկեղեցվո դոմարներում հիման վրա, ինչպես մի տեսնեք մեր ներկայացներս հետքը, մենք ունենանք նաև այդ փոքր համայնքեն գրանք քաղել համաճարակապահական և ընդհանրապես ընկերային և ուրիշ ներակրական, վիճակրական դվյալներ, որ ամբողջ երկրի վրա գրնան իրենց լույսը սփրել, ինչ որ պատահած է այդ երկրի ընթացքին։ Այս մասին մի խոսենք հետո։ Ուրեմն, ահ
Այ այսպիսի դիրագի դեսորմն է բապուտին հոնգսկսի այս սուտշան եկեց պրո իր դարիներ ու բալերազ մի փոլոր դարիներ ու ընտածքին վրայր ու երիշան շուշ աղկադախնալովը սկսալ վերջը վերջին 10-12 դարիներ ու ադենաբետն էր տաղականության ուրեմն գիրագի օրմը ես այսպես պատերազմի կիշպանների հանդար օրը կացած եմ հորս վերցնելու եկեղեցին ինքանք տաղականության կրասենյակը կաշխատեր, հաշիները գրեսներ այլովա, բնագին ճեմիտեր ինչի։ Սա դասը վարյան դեր գուզեմ, որ հաշիները վերջացնեմ։ Ես այկ սպասեմ, որ սկսա նաև այսպես շուրջս տաղականության սենյակի մեջ, ես անդեղ խոշոր դոբարներ կան։ Ասանք շարված է, երկատեր է բաղանին մեջը, մեդավ է բաղանին մեջը, սի, հիտքս է կա, սի, հացի մեկա, գրնամ նայել, սի, հա նայել, սա, հացի նայել, սա, 1860 են սկսած Սուրիում, լիպանանի սուպ նշան երեց, որ դոմաններում մեջ, արձանակություն կամ մահերու, ծնունքներու, ամուսություններու շատը ազայնայով 19-20-ն ետ կնեն, հայց 1860 ինչ ընկացով, երբ սուտնշանը այսպես Երուսաղեմի ճանկում վրա վանք են և փոքր համայք մոգար վերջութի մեջ, արձանակրություն վրա։ Ասիկա ինձի պես մեկը, որ այդ դարիներուն համաճարակապահանության ուրեղ խնդրեցի հրամանը տաղականություներին և հաջորդ տորնիսկ իմ աշագերտներես ու սանոմներես Վահեք Ազանջյանը, որ հիմա մեծ պրովեսոր է պան, Մերելն, առողջության որակի վրա մեծ մասնակել, սի Վահե գերտաս և գպերես ատոմարները Եվ բրգելու, որ չեք գիտեր ինչ կրնաղլան, պատերազմի ընտացքին այդ տոմարներում։ Եվ առաջին կործերնի սիրով այդ մեկը, որ այդ մինչև ազարոտ հապցում կացող տոմարները մենք մայքրովիլմի վրա արձանակրեցինք։ Վերջը առաջնորդարանի հրամանով, քաղաքական ժողովի հրամանով, նաև մենք մայքրովիլմի անցուցինք ամերիկյան համասարանի միջոցները օգտագործելով առաջնորդարանի բոլոր դոմարները և անոնք այսօր կմնան անշուշտ կախնապահությամբ առանց մեկուն ոչ մեկը չէ իրավունքի գործածել, բաց է այնգեց, որ հրամանը ունկա առաջնորդարան է։ Եվ այս մեկը սկիզբ է մեր աշխատանքին, Սիլվա Կարգայան, Այնադեմ Ուսանովուի, Գինս Սոնան, Բադյա Սահադյան ուրիշ ուսանողներս մեկը, այս բոլորը և նաև Սիլվա Վաշինյան բավական աշխատանք դարինք այդ արձանակություններ են նոր դերերություն դերերգանք մեջտե և բատմություն մեջտեր պերելու համար։ Բատմության երկրորդ մասը կունկա մոտ 4-5 տարի հետ ես Ամերիկա բիդիկամ, որպես սավատիկը ընտանիքով եկանք մենք 86-ին և այդ ընտացքի ուզեցի սավատիկելիս հիմնական նույթը ասոր ուսումնասիրություն, ալմերը երեցվոտ ումարները ուսումնասիրություն, ինչ այդ ես լսած էի, որ կա կորեթյուն հարց կուտայի ես, թե ինչպես կրնան ջինեյալոջ էիներ, ինչ հիման վրա, ինչ նույտերու, ինչ դլյալներ ունենացում։ Եվ կապվեց այդ էին, պանենք ուշելավ, որ մեր ասկագից մորմոններ են, որոնք մորմոն եգերեցվո այսպես կոչված որ բորմոնները գավոտան, որ դու ոչ միան ինսինքը կրմասպրգել, այլ նաև կրմասպրգել դու նախնիները։ Ամեր համար կարևոր իրենց համար երտար իրենց նախնիները նանումները կտնել և որոշ
սովորությունը ամբողջը, որ ամոնց հոգին արգնած բերի։ Անորալ աշխարհի ամենեն հարուս, այսպես ընտապանական բնիկները բերի ունին յուտորի genealogical society-ի ապրելու մեջ։ Եվ մեր հայերը, քանի հայեր երեք օգնի, Նեֆայ Գզերյան, Ջորջ Ապոշյան, Ասոն Քին Մորմոններն 1900 թվականին առաջի Ամերիկա քաղցած մորմոններ են, ընդհանրապես խարբեցին Ջորջ Ապոշյանը այն տապցի է եւ այն տապցի վես կապրին իրենց ուդելիքներն եւ արը իրենց բանի մեջ իրենց Պողոս Ապոշյանը ոչվի Օդրին բայց այս բոլորի մեջ ամենեն կարևոր անունը որ պետք է նաեւ մեր պատմությունը հիշի Օդրի Մկրյանն է առանց ինչ ամուսնացած օրիորդ է որ ողջ է դեր Օդրին Մինագը ավելի մեծ գործ կատարած է մեր եկեղեցիներու դոմարներու բժշկության գործի մեջ կան գնամը սելակատեմական հսկայ ինստիտուտը մոտ 15-20 տարի ասկինա երկը երկի շնական օրինակ Հարբինի Չինաստանի Հարբինի եկեղեց հայ եկեղեցու դոմարը գտնելու եւ բերելու համար ավելի մեծ մայքրոֆիլմներով համար 4 անգամ հարգին կացած եւ ասիկա քեշ ուղեղ Չինաստանի ոչ դեն ներգրավեց 1980-ական 70-ական 80-ական թվականներով եւ Օդրին Քորց դե հիմնականի մեջ որ 16-17 երկիրներով անկոր ծայրակույն երկի մեր քաղաքները նախին քաղաքներ ու եկեղեցիներով դոմարները գտած շատ անգամ մինչև Ավստրալիայի այդ ասկագաններեն ցեղցկելով օրինակ Դակկայի Բանգլադեշի դոմարները այս բոլորը մեկտեղված են այսպես ոչած հայկական ծննդապահական ինժեներոլոգիկալ սոսայտի որ մեր ներկայիս քաղաքությունին բանի մեջ յուտայի մեջ ուրեմն genealogical society բաներում ենք։ Եվ այսպես ուրեմն ես կարի հետաքրքրված եմ, իրենք շատ այսպես լավ ձևով թիմավորեցին իմ հետաքրքրությունս, իրենց այցելեցի Վիտայի մեջ։ Եվ 86-87 դարվան ընթացքին, մոտ մեկ տարվա ընթացքին այսպես Օդրին ինձ պոտիմորդյում գուղարգեր բաները, մայքրոֆիլմերը, Ես ուսում մասին էի գտնել այն ինչ որ կարևոր է մեզի համար։ Սևան Բալաբանյանը, որի ուսանողս եղած էր, մաստեր ժառանգած էր AUB-ի մեջ, եւ այդ գետի վրա ուսումն է Գաբրիին Տեքսաս։ Տեքսաս գուարգեիրեն որոշ բաներով, որ ինչն է որ պիտի ինչ տվյալներ պիտի քարեանները, եւ ինքը գրել է լիգա մայքրոֆիլմը եւ գուարգերյուտ, այսպես Երանգում մգար, որու ընտացքին այս դերությունները հավաքվեին, կկոլաբորվեին եւ այլ եւ այլ։ Այդ ժամանակ նաեւ Ջեյմս Մակարթին, որ Ջոնս Հոփքինս այս ավելի դոմարական բանի դեմոգրաֆիի բանի մասնակետ է, այդ Ջեյմ Մակարթին այն մեզ միացա։ Սկսելու համար խոսիմ տվյալներով մասին։ Տվյալները հոս շատ հետաքրական են կոնենցի համար։ Առաջին կետը, որ ուզեմ հոս հայտնել, այն ինչ որ նախ խոսիմ Լիբանանի մեր դոմարներով մասին։ Այն ինչ որ պիտի ցույց տամ, նախ եւ առաջ այն է, որ 1920-30-ական թվականներում Լիբանանի հայ քաղաքի մեջ մանկական մահացությունը բախտատմամբ ամեն որոք արդեն իսկ հաստատված էին Լիբանան, այսինքն ավելի ոչ հաղթական ժողովուրդի եւ բախտատմությունը ունենք երկու անգամով բազմաթիվ գրկնապատկված է Ասիկա կարևոր է նաև մեր ցեղասպանության պատմության համար գերատարտան այդ մասին։ Ուսումնասիրեցին ընդհանուր մահացության զանազան երեսները։ Նաև այդ արսավակություններում մեջ նաև որ նաև ցեղասպանության օրերու ուրեմն առաջ նամաշխարհային պատերազմի վիճակին եւ այս մասին շատ բան չէ գրված։
լիբանանի դոմարներում մեջ, գլխավորապաշտպան նշանի դոմարներում մեջ շատ զինվորներու մահեր կան, որ դստի վիրավոր մահացած, հիվանդացած զինվոր, որ պերած դետած են թուրքերը եկեղեցին փակել, դամայցևով պանելած, եկեղեցին տանվածի։ Ուրեմն ոչ միայն բան ժողովուրդ, այլ գնաք երևակայել ինչ վիճակի մեջ պիտի ելային այսպես կոչած հայ զինվորները դեր Օսմանյան բանակին մեջ, որ այդպես մեծ թիվով մահեր կան, որ արձանագրված են ոն եկեղեցու դոմարներու մեջ ին եկեղեցին թաղած է զինվոր։ Այս այն այդ 20-ին ունինք համաճարակներ, որոնք պետական պաշտոնական բանակում մեջ չեն արձանագրված և մենք մեջտեղ դերին, դեր ինչպես այրիություն և մահացության մասին դիտես։ Դեր ավասի պատկերը, աս նկարներ այս չապ ամբողջ չէին, այսինքա մանկական մահացությունն է ինքը մորթալիտի, որ ստանդարտ այսպես համբրեցելն է հաշվեք ճության, որպես ինդեքս ընդհանուր առողջության վիճակը գներգայացնի երկրիմը, մանկական մահացությունը այսօր զարգացած երկրիներում մեջ 10-ն ավելի ցած է, իսկ թերած երկրի մեջ անիկա գրաստն ինչև 100-150-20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 0-
հարազանդը ինիսուն թվականներուն այնչ որ ունի մանկական մահացություն ունեցություն է, որ բավական լավ է այդ դարիներում համար, որպես մանկական մահացություն, ասիկա բավական հանգիստ և անհարուստ ժողովուրդի վիճակ է։ Տեսնեք, որ գրասնի մինչև 180-1930-ական, 40-ական թվականներում անխոշ դիպանանի հայ ժողովուրդի, որ ամենեն քեշ տեղաճերկրի ուրեմն այսպես ասած բաներն են։ Այն անշուշտ իջնա շատ նորման հանգիստ դեռ 20-ի, որ 20-ը այդ ժամանակ 70-ական թվականներում համար զարգացած երկրներում միջին էր։ Ուրեմն մեր ժողովուրդը այս ավելորդ մահացությունը, որ տեսնեք այն պաշտությունը, ադիկա երեններ վերջերած մեր վճարած կինը։ Եվ նայեցեք հոս բախտանությունը, որ գրադարեցին, մենք կբախտանենք հոս ինչը, որ բաժվին տասախոստեն զիտեք, ուրեմը երկու անգամ պետք է գոխել, այս մի անգամ գոխել ու բաժվին։ Ուրեմը բախտանությունը նրացենք հոս 1930-ը մինչև 49-ը, որ դեսնեք այդ երկու տասնամյակի ընթացքին, այն եկեղեցիներում, որոնք Քեմբերու շրջաններում մեջ են, հաղթադրելով եկեղեցիներում Լիբանանի մեջ, որոնք ավելի այսպես գերային տեսակետի ավելի հանգիստ նշան և քանի ուրիշ եկեղեցիներ, որոնք մինչ այդ հաստատված են գերային միջակով ավելի հանգիստ։ Եվ գնեցնեք մահացության երաբատիկ դարբերությունը։ Ուրեմն Քեմբերու ժողովուրդ հիմնականի մեջ քաղաքական ժողովուրդ է։ Հոս է, որ մենք այն եզրակացության գրացնինք, որ մենք ծերասպանության մասին, երբ որ խոսին, կխոսին մահվան թիվերով, ասին մահեր, որոնք պատահեցան առաջին համաշխարհային պատերազմի ընթացքին։ Այս մեկը հիմնականի մեջ այն հաստն է, որ ոչ միայն մենք մեր վճարեցինք ցեղասպանության այդ պատերազմի դարում, բայց պատերազմեն երբ 20 տարի, 30 տարի ավելորդ մահացությամբ է, որ մենք մեր ժողովուրդը չարչարված է և վճարած է այդ ցեղասպանության գաղթականության կինը։ Այս մասին մենք չենք խոսել շփատված։ Հոնալ գրա բահանջարդյություն, որ մեր բահանջարդյություն հոնարդի երկարի, որ մենք որպես ժողովուրդ մեր արմատներ են խլված,
Destek inçmez var Beyrut'un ve hangi espes hastadın çoğu diye kaftagan çoğu diye beşler çoğu diye sanmam ne olur. Astigar percentage change. Per thousand. Per thousand. Yeah. Per thousand is a lot, but we should not talk. Sorry. Okay. Ne kadar? Yeah. Nima. Այո։ Եթե գրեսենք մահացության պատճառները, մանկական մահացության պատճառները, հիմնականի մեջ սպասելի է, որ հորհալությունը բադահի ամառվան ամիսներում, թիֆոիդ բադահի այն տարիներում ամառվան ամիսներում, շնչառական բաները թոքադավ Երևան բադահի նորեն ծմերնային ավելի ամիսներում, բայց ավելի հետաքրական այն է, որ երբ որ ընդհանուր նվիրալները ուսումնասիրենք, գտեսնեինք, որ գարմարախտը միզած, որ ընդհանրապես ծմերնային երեխայական հիվանդություն է, մահացություն պատճառած է ամառային ամիսներում և ասիկա քաղաքական կեմպերու ժողովրդին կով է։ Եվ այս մեկը մեզ հետաքրքրեց բանը, ցկացինք ավելի մանրամասն նայեցան։ Եվ դեսանք, որ համաճարակ բոխորություն ունին, երբ 1926-ին օրինակ 4-5 եկեղեցին էր, որ Ատկամբի շրջաններում մեջն են, անոնց դվյալները հոգով, երբ որ առանցին-առանցին են, այդ մեկ երկու մահքոր կանի ու մահքոս կանի ու մահք, երբ որ դվյալները նի շրջանի եկեղեցիներում հոգովի գտեսնենք, որ իրականի մեջ մեծ համաճարակ ընկորություն հավանապար հազարանոր տարակա ալալու էր այդ համաճարակը, որ ոչ մեկ ձևով ուրիշ արձանակրություն չիք, ասկե դվյալներով հիման վրա է, որ մենք մեջ տարգրսնանք բերել եկերեցնանք։ Այս ալ գրախիկ ներ� Հիմա անցնինք լիպանանեն տեղի 16 ուրիշ երկիրներ։ Այս 16 երկիրներ նումյալները ինչպես ասի մենք հավակած են այս Օդրի Մզորյանի հավակած դոմարներ են, մայքրոֆիլմներ են։ Անոնք այս երկիրներ միջնարարվելք են Ասիային և Եվրոպային մանկական մահացության, ընդհանուր մահացության և նա և ինչ պատարած է առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմին։ Սկսելու համար պիտի ներկայացնեմ այն 1700 թվականի ընթացքում 300 տարի առաջ պատահած ինվլուենզայի թույի մեծ համաճարակմը Բելգրադի հայոց եկեղեցվո դոմարներում մեջ, ուր է հնում Բելգրադի։ Բելգրադի մեջ գոյությունը ներծած է հայ քաղուտ, և այդ քաղուտին դոմարներ և արձանակությունները կոլերայի համաճարակ Քյուտահիայի եկեղեցվո, կատոլիկ եկեղեցվո դոմարներում մեջ, 1918-ի worldwide pandemic, համաշխարային մեծ համաճարակի ինֆլուենզայի, որ 20 միլիոն է ավելի մարդը սպանեց, երկրորդ առաջին համաշխարհային պատերազմի վերջավորությամբ, մեծագույն մահացության պատճառը այդ էր։ Առաջին համաշխարհային պատերազմի ընթացքին
ունեցած մեր մահերը մասնավոր արվեստի դոմարներում մեջ։ Այս մասին խոսած ենք պրոֆեսոր Շանասյանի հետ, Ուելսնի Տելագրայի, որ գաբուրի այդ շրջանի պատմության հետ, Մուսադավի քաղաքականները Պորսայդի մեջ համաճարակում ունեին, բայց ադգե եգերեցական դոմարներ չեն, Ուելսնը ինքը մեջտեղ պանրազի շատ երակր, այսինքն հարցերը, որ հայ ժողովուրդը Հունաստանի մեջ մասնավորապես նացի գերմանական դիրաբերության օրոք վճարած է հիմնը։ Ուրեմն ընդհանուր մահացություն, ինչպես կտեսնենք, հոս բոլոր երկիները, այսինքն ընդհանուր խումբեր երկիներ, որովհետև Հնդկաստան և ASEAN շատ փոքր են, դիվերը միացված է, և ընդհանրապես նույն այսպես դիմակիցի ժողովուրդ է ձևավորվում, Եգիպտոս, Պաղեստին, Կիպրոս և Հունաստան։ Պետք է ասել, որ դոմարներում որպես որակ, լավակույն որակ Եգիպտոսի դոմար, հայոց եկեղեցիներու դոմարները եղած են, Հայաստանի արաքելական եկեղեցքով, կաթոլիկ եկեղեցքով դոմարներ ունենք Ալեքսանդրիայում, որ շատ հետաքրքրական են պատճառների 5 երկա։ Եգիպտոսի դոմարները շատ սերիկներ կան, օրինակ 1920-ական թվականներեն առաջ Օսմանյան դեսպես ասոնք ոչ համաճարակապանական ուսուցիչներ են, երբ որ հպատակություն գնայիք դոմարներում մեջ, դերեն պաշտինակը Օսմանյան է, 1920-ին կթարնա այդ դոմարներում արձանակությունները գներածվին հայկական, Հայաստանի Հանրապետությունը պասպորտ բաշխած է այդ ժամանակ, և ամեն մարդ իր արձանակրությունը ուզած է հայկական արձանակրել որպես հպատակություն, անգեց վերջը 21-23-ին վերջը կտարնա Եգիպտայում։ Ուրեմն այս տախտային հիման վրա կտեսնենք, որ ժողովուրդ ավելի դարիքով ավելի գահասում նա, և միայն 1920-ական թվականներում 15-20% ժողովուրդի մահացությանց 60 տարեկանից ավելի է, և գնայիք 70-ական թվականներով արձանագրություններում 85-90% մահերում այսպես հասուն տարեկի մարդիկ են, 60 տարեկանից ավելի մարդիկ են, այսինքն նշանակի ժողովուրդի հիմնական երկարագեցություն մկա, որ այս դվյալները ցույց տա։ Եվ ասիկա այդ մեր ժողովուրդի, մեր քաղաքներու ժողովուրդի երկարագեցությունն է ձևավորում ֆանդը։ Հոս, մեզի համար կարևոր է, որ քիդական այս սեպի աշխատանքի ընթացքին, այն ինչ, որ ասենք ուսումնասիրենք որոշ մեկ մասին վրա, նույն ներկայացնում է ընդհանուր ժողովուրդին։ Երբ որ գխոսինք մահացության պատճառներու մասին, մահացության պատճառները գոյությունի մոտավորապես շատ անգամ 20-30% արձանագրություններու մեջ մահերու պատճառը։ Ինչպես են այն, որ ուսումնասիրենք մահերու պատճառը ժողովուրդին, ժողովրդի այդ մասի պախտարմակ ընդհանուրը։ Եվ իրեսնենք, որ մահման պատճառ ունեցով այսպես դոմարներ մարդիկը նույն ձևի շատ դարբեր չեն այն ինչ, որ ընդհանուր ժողովուրդը կներկայացնենք։ Խոսելով ընդհանրապես մանկական մահացության մասին, որ մեզի համար կարևոր է, գտեսնենք, որ մանկական մահացությունն կարևոր է, որ մենք ունենանք ճիշտ հայտարարը, համարիչն ու հայտարարը իրար համապատասխանեն։
եւ հոս մենք վերցուցիկ մոտ 2073 մանկական մահացություն ինչն է որ մենք օգտագործենք որպես հայդարար infant mortality դեպքում number of deaths over the denominator number of children who were born. Հիմա մենք որպես երեխաներ, ծնող երեխաներ օգտագործելու որպես տիպ, օգտագործեցինք գնունքները, մկրտությունները. Ուրեմն այս տախտակը ցույց կտա, որ երբ գնայինք թե մանկական մահացության պատճառներում քանի հատը գնկված է, որովհետև եթե մենք գնունքները մի օգտագործենք, մկրտությունները մի օգտագործենք որպես հայդարար տիպերում, այդ վարակային տեսնենք, որ շարքը մինչև 80-90 զոգոսը նույն եկեղեցվո դոմարներում մեջ գոյություն ունի որպես գնում, որպես մկրտություն։ Եվ իրենք, որ մեր եկեղեցին գազեր չի մկրտել, չի պարներ, մկրտությունը շատ կարևոր է, կարևոր թեր ունի, որև մեկ եկեղեցական առավողության համար կամ եկեղեցվո անդամակության համար։ Հաջորդը ուրեմն նորեն այս բարակային գնայինք մանկական մահացության բարակային։ Հիմա տեսեք, որ օրինակ այն ինչ որ Բելգրադի մեջ գոյությունից 18-րդ դարում սկսվի, կտեսնեք, որ 310-206 հսկայական տիպեր են ասում մանկական, որ այդ ժամանակվա ընդհանրապես պատմականով է, մեկ երկու ծնող երեխային մեկը ընդհանրապես կմեռներ, մեկ տարեկանը չի հասած։ Այս պարակայիններ այդ փոքր քաղաքի մեջ 3 երեխային մեկը կմեռնի, մեկ տարեկանը չամբոջացած։ Եվ տեսնեք, որ հետաքրական մեկ պետք է հոս, որ եթե նաև Հնդկաստան և Ծայրակույն Արևելք, ուր մանկական մահացությունը ընդհանրապես մինչև Հնդկաստանի և այդ շրջանի ժողովուրդներում կո, մինչև 1980-ական թվականները գազներ մինչև 150 և այլն։ Բայց մենք որպես ժողովուրդ Հնդկաստանի մեր քաղաքը բավական ունակ պայմաններում մեջ եղած, որ գրծածը մանկական մահացության դեպի բան ունենալ, մոտ շատ ավելի եվրոպական ստանդարտներով համաձայն։ 1150, այո։ Եվ այս ձևով է, որ կտեսնեք զանազան քաղաքներում մանկական մահացության դրվյալները։ Պատճառները, երբ գնայինք առաջին ամսվա ընթացքի մահացողներում հիմնական պատճառներին մեկը, զանազան ուրեմն իձնե թերություններն են, ասենք, անգեցիկ մեջտեղ մուկան փորարությունները, թոկադավը և թոքերու ուրիշ բաները, մերինջայիտիս և այն զանազան հիվանդություններ, որ փոխանցիկ հիվանդություններ է։ Հոսիկ կանիմը օրինակներ, համաճարակներում ասին։ Ինչպեսի օրինակն է համաճարակներում, որ նաև գրծակ եկեղեցվո դոմարները ներսնել, մահվան դոմարները։ 1831-ի, ասիկա նշանավոր քոլերայի Եվրոպայի համաշտապով մինչև Լոնդոն և այլը հասնող մեծ համաճարակներ 1830-ական թվականներում, Գրիշվի անգլիական դոկտորներու մեջ, համաճարակապահության պատմության մեջ։ Քիտայիայի հայկական քաղաքի մեջ, ու մենք տեսնենք համաճարակը, որ 10-11 շաբաթներու վրա ներգրաված այդ ժողովրդի մեջ, որ դասնյակներով, ասկյան միայն կաթողիկ է
եկեղեցի ոդոմարներն են, գնակերը վագայել, որ մեզ ընտանուր կաղոտին դեշկանի հարյուր մահեր եղած են կոլերային այնպանական։ Եվ իտե այդ չատ մահակա ադիկա պիտի բազմավատքեք դուք նվազակույնի 3-4 անգամ թիկնալու համար հիվանդու դերունքի, որոնք չումերան։ Հոս նորեն վերարտադրանք անգլիացիներում գոմե հանձնված մեր եկեղեցու մահեր են հայ զինվորներու, որոնք իրենք պեշտուսած են, որ ես քերի ենք առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում։ Երիտասարդ տղաներ պատերազմներու բարակային հոս նորեն վերադառնանք Եգիպտոս, այո, հայ զինվորներու կայքայերեի արձանագրումն 1918-ին, հավանաբար այս բարակային 1918-ին նաև մեծ էր թիվ այս զինվորներու մեջ, որոնք մահացան, այդ ասպես կոչված այդ ժամանակ կոչվել սպանական չեր հայ դոմաններու մեջ, որ ինֆլուենզայի պանդեմիկի հարգինքն է 18-ին։ Հոս ունինք Հունաստանի բատկերը, Եգեգեցկո դոմարներում մեջ է Թեսալոնիկե և Աթենք արձանագրված են հայ իսպանիաններ, որոնք գնդակահարված են ֆաշիստերու, ավելի ճիշտ նացիներու կողմը, երբ որ նացիները Հունաստանը ցեր կային, ընդհանուր արձանագրվածները, որոնք այդ ամիսներում 1944-ին 52 հոգի արձանագրված է որպես սպանված կամ գնդակահարված նացիներու կողմը Հունաստան, ասոնք Աթենք և Թեսալոնիկե հետ։ Դոկտոր, ասոնք հաստատակիրներն են, մահվան հաստատակիրներն։ Դոմարին վրա արձանագրված մահվան պատճառ գնդակահարված կամ սպանված։ Եվ հոս նաև գրեցնենք պատերազմի ընդհանուր պատերազմի ընդհանուր վնասները, այն ինչ որ Գաբուտով ներկայացված է Եգեգեցկո դոմարներում մեջ, ասիկա Թեսալոնիկե և Աթենք, արձանագրված են որպես մահվան պատճառ սով, անոթություն։ Եվ գտեսնենք հավական մեծ է թիվը։ Մենք հետաքրական էր, ասիկա, որ արդյոք սովը միայն մեկ մասին կով արձանագրված է, և ասինք նաև ընդհանուր մահացության վիճակին։ Եվ գտեսնենք, որ այն ինչ որ բարձրացում ունի ընդհանուր մահացության, նույն պատկերը դերդևի այն մահերում, որոնք պատահած են, արձանագրություն ունին որպես սով։ Կնշանակե, որ ընդհանուր մահացության մեջ մեծ մասը սովի և սովի պատճառած զանազան հիվանդություններով պատճառով եղած է։ Երկրորդ համաշխարհային պատերազմի մեր ժողովուրդի անշուշտ ընդհանուր հույն ժողովուրդը նույն չարչարանքը, նույն ձևի դժվարություններով և ավելի քիչ դժվարություններով մեջ է։ Բայց մենք այս մասին չենք խոսի, մեր պատմությունը այս մասին արձանագրություններ չէ բաց։ Եկեղեցի դոմարները ճիշտ է։ Գնա պարտոնյան։ Այո։ Իսկ Իրաքի մասին ես չի դեսա պամպան։ Իրաքի դոմարները չունենք։
Garnier Tanur Mahatı Kirli. I think of all causes of that. Okay? Yan Arsanak Kütür Nidak Mahatı Kirli. But if for the night and Tanur distribution, we destek for Minz and Minz ne inch for Sovi Yan Arsanak Bahçalı Arsanak. Ulan veçasları ama Kosing ayrılıkın yer mahatutun ner usul nasıl olacak? Angliyo yer niyetsel nargneru meç usul nasıl olduğunlar yer zaten neden olduğunlar yer zaten uğur desne bazı vur aynı marti görüntüler des ayrı ner vur bu korsansının igrens ginere yer Ben boruş çapov aldığını rukov, aveli şat mahatutun, aveli şut gömerdi, aveli şat gömerdi, kanalon poron irenz, uremen govalitzlerun hede. İndi ama redakragan erdi, artık az harapörütünü görüntünü rinayetler hayrıs mut. Yerin tanrı biz aredeki şu olur. Yer aridir, bor, men, Garına gaydusun nasıl bütün öner, sub nişanlı mer domar derulmuş. İnci sub nişanlı domar önde mer domar derulmuş. Hazar utar vatsum vatsum çorşi mer askani samana tutuyan arır amyak neresur. Yer asur garı vurutuyun da, voç mi yan vur men samana tutuyun onun yer nekin garku kanonu gıgaralar ben vurdesi yedi Այս նաև սահմանադրությունը մեզի բարդացրեց, եկեղեցիներում բարդացրեց, որ ունենանք լավ դոմարներ, ինչու լավ դոմար, ինչու մարդը համար օրինակ, եկեղեցի ծխական մարդը համար, որով հետև եկեղեցին պետք ուներ եկամուտներում, այ եթե ոչ թե այլևս ամիրաներեն մի գախել եկեղեցին, այլ ժողովրդի մի վստահեր Իր միտական ավաղովիրու, ասկային դուրկի եվ էրինսի տպամերու համար։ Ուրեն այդ մեկուն համար բետքուն էր մարդը համար, բետքուն էր արձանակություն, բետքուն էր հստակ արձանակություն։ Եվ մենք մեր բոլսո եկերեցիներում և հրամանակիրները, որ բոլսո բադրիարկարան են գերտան բոլոր թաղերում, և հստակ որ են լսեն, թե ամեն անպատի մասին կամ ամեն եկեղեցական առարկի համար ինչ դոմարը ինչ պետք է արձանակություն կրել։ Եվ այս բոլորի մասին հստակ ուղղություններ նվազակույն 15-20% պարշացություն, գարկուկանոն դրան։ Եվ այդ գարկուկանոնի մա գարկուկանոն ունենալու հիմնական դվյալները մեկը դերեկան կավակերն է, բավերակրական դերեկան կավակերն է և հանդրան։ Եվ այդ մեկը Երբեմ մեկ պամաստրծով և այն նաղաքին մեկ մեծ ավուկ կանենք, մեզի համար մեր կաղաքագրշության համար, կաղաքագրշության մեր ժողովրդի հարաշտիմության համար մեծ կարևորություն ունի այս արձանակությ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 ու Ուրեմն, սկսելու համար, ինչպես կրնային ասետազորդյունը կատարել, թե դեր եկեղեցներու տոմարներում մեջ, դեսներ այրինության և մահացության պաները։ Հետաքրական այն է, որ գարևոր այն է, որ մեն սուտ նշանի եկեղեցին ուներ մարդը համարներ, 1935-ին, իր բանի ուրեմն շրջանի ժողովրդի մարդը համար եկեղեց պոտերիցին օգտագործել։ Եվ նաև մարդը համարներ ամեն 10 տարին անգամը
1600-ին, 1770-ին և մենք 1980-ին եկանք այս հետազոտությունը։ Ուրեմն 1949-ին ունինք այդ արձանագրի մարդահամարի դրույթներով 1500-ի շուրջ զույգեր, որոնք ամուսնացած են։ Ամուսնացած և ողջ ամուսիններ։ Այդ 1500 զույգը մենք հետևեցանք մոտ 30 տարի, մինչև 1980 թվական երբեր հետազոտություն եք։ Առաջին աղբյուրը, թե ով ողջ է, ով մեռած է, մենք կգտնենք մարդահամար, հաջորդող մարդահամար ներողի մեջ։ Ասոնք շատերը երիտասարդ զույգեր, 1949-ի։ Ուրեմն, ըստ եկեղեցվո դոմաներու մեջ մեր ըռած փնդրդուկներում, մոտ 50% մեր այդ 1500 զույգերու ունեցած անդամներում, 50% վերցանք դարողացանք գտնել ըստ եկեղեցվո դոմաներու, թե ողջ են մեռած են և այն ինչ եղած։ Այս 50%-ի մասին ոչ մեկ դեռ։ Ոսեք, որ մեզ օգտակար եղավ Աստված օգին լուսավորե պարոն Հայրապետը, որ եկեղեցվո Հայրապետ Պետրոսյան, որ եկեղեցվո 40 տարվա լուսարարն էր։ Եվ պարոն Հայրապետի կողմ մեր Սիլվան կացած նստած էր, մեկ-մեկ հարցուցած էր, ասինչ ու միաշնաց, և Հայրապետ անշուշ բոլոր կացողին, եկողին և այլն եկեղեցվո պատմական հիշողությունն էր մարդ։ Մոտ 20% մը, 20-22% մը գրցանք պարոն Հայրապետի ուղղություններով գտնել, թե մեկը կացած է Ամերիկա, միշտ ասին չեղած է, միշտ ուշամ ուխատրված է և այլը։ Այստեղ նաև 70-ը չենին անցներ։ Ոս է, որ մեր ընկերային ծառայող Դիկինսոնը Արմենյանը իր քույրը եղավ։ Ուրեմն մտածեց, որ գրնամ ես թաղերում մեջը գտնել գինել, որոնք հիշողություն ունին այդ թաղերում իրենց տրացիներում մասին։ Եվ այսպես որոշ ժամանակվա մտածեց, երբ երևակայեցեք, որ ասոնք պատերազմի օրեր են իմարհանի մեջ։ Սոնան գվերցին էր ամեն մեկ տարի մեջ ճանգժամատրվեր այդ թաղի մեջ երբ իրենք գիներու հետ, երտար իրենց տուները և ուներ պաղի պաներեն, որոնք դոմարներեն, որոնք մասին երեգույթին ուշունեին, և սուրջի երտարարդում, և ինքը սուրջ չէ խմերթե է խմեն, և հոն որոշ գարձին էր, վերիշեք բարան ասինչան եդեի եմ դիգեն ասինչաններ ինչան, ո, առաջին անգամներով այս գիները թաղի դեսան, որ իրենց այն ինչ, որ իրենք դարիներով որպես կոմպասանք կրնեին, քիդական արժեք ունեն։ Եվ այս ձևով մենք հաջողեցանք ընդհանուր մեր դերեկանքը մինչև 50% հասնել, որ 30 տարվա վրա 50% գտնած մոյոն է հետազոտության համար բավական մեծ բան։ Ուրեմն, ինչ էին մեր արդյունքները, հաղթադրմամբ ամուսնացած մարդոց, Էրիկ մարդոց, դրա մարդոց ոսկուցենք, անոնք այրի մարդիկը երկու անգամով ավելի մահացություն ունեին, կան թե անոնք, որոնք իրենց գիներում է, որոնց գիները ողջ են։ Բայց գիներունքը դա դերում չէ, ամուսինը մերել է, չէ մերել է։ Ուրեմն, բայց երակրական այն եք, որ մանրամասը հետազոտությունը, որ մենք գրած են սամասան դաղտեկներով, լայվ տեղոր և այլան, երեկ չորս ձեցերի վերլուզական աշխատանք էրած է, և ասիկը հրատարակած եք, ամերիկյան, ամերիկյան ջ
Եթե մեկ իրգինը գործնցներ, երբ որ 40-45 տարի գաներ, 15-20 տարի գաներ, որ մինչև որ առավել մահացություն մեջտեղ է։ Եթե 50-ական տարիներում տարիքի գործնցած էր, կինը 10-15 տարի, 10 տարի գաներ, մինչև որ այդ առավել մահացություն մեջտեղ։ Եթե 65-ի շուրջ 1-2 տարի են ավելի ինգրնան մահանում։ Ասիկա մեզի մտածել դու դա, որ այս ոս հետևողությունն է, քանի հոգի գրծած էին քաղաքել, և ինչ էր պատկերը մեր ժողովրդին իրենց տարիքային և գործի ունակին։ Գմտածեմ, և տարիներու ընթացքին ես օրինակ շատ կհավատամ մարդու արժանավորության և մարդու ընկերային թիրքին և առողջության և բանի մահացության վրա ունեցած ասպետության։ Dignity and health։ Մեր ժողովրդին կընտրվես արևելքի մեջ, երբ որ կինը իր ամուսինը կգործնցնի, իր թերը ընտանիքի մեջ կբարելավի։ Ամուսնին շատ երբ որ ենթակաց է, որ գացունեն կվերածվի ընտանիքի մայր, ընտանիքի այսպես ընտանիքի դերը, ընտանիքի մեծը լալու թերը։ Հիշեցեք Բերդ Պրոշյանի մեծ նանը, ամբողջ ընտանիքը շուրջը է, ամուսին չկա, ինքն է հարկված է, ինքը կստանա բոլոր ուշադրությունը։ Ամուսնի բարակային, երբ գինը գործնցնեն է, մեր ընտանեկան գարություն մեջ, ամուսինը հիմնական իր հենարանները մեկն է, որ գործնցնեն է, գտարնա ավելի ենթակա գործերու, բաներու, որոնք պետք ունի, իրեն համար ավելի այսպես նսեմացնող գործեր են, պետք է բնակ լվական, պետք է ուտելիքի մասին մտածել և այլը։ Ինչ պատահած է Բեյրութի լիներացում նշանի դոմարներում էր, որ երբ գինը, երբ ամուսինը 45-50 տարեկան է, հանգստյան չէ կոչված, ավելի հանգիստ է, բոյելը քործ ունի, պամ ունի, իր ընկերային թիրքը դեր կպահպանել որ։ Եվ որ քործնալ կգործնցն է, 65-ի շուրջ, հանգստյան կգործնի, ոչ ունի քործի այսպես ընկերային թիրքը, ոչ ունի գինը, որում ռա հոխորդա և կանի ոպաներս է ամենալի։ Այս բոլորով մարդը գործնցնեք որ իր արժանավոր թերը։ Ասիկա բացատրությունս է, տարիներու վրա մտածելով, անշուշտ գիները կհամացան են, ամուսինները չեն համացան։ Եվ այստեղը մենք տեսած ենք ուրիշ դերեր։ Հայաստանի մեջ 4-ի տարի առաջ իմ աշակերտները մեկ ուսումնասիրած էր, որ ընկերային թիրքը շատ կարևոր է։ Եվ այն ձերերը Հայաստանի մեջ, որոնք բանի մեջ են, առանցին գաբենդունը, պաղտատման Հայաստանի այդ խելջ ձերանոցային պայմաններում մեջ, խելջ ձերանոցային պայմաններում մեջ եղող ձերերը ավելի մտային առողջության տեսակետին, ավելի բարձր են, ավելի լավ են, կան համոք, որոնք առանցին գաբենդունը, այն ձերերը, որ առանցին գամ տան մեջ են։ Թիրքի հարց է, ընկերային բանի արժանավորության հարց է։ Ուրեմն, եթե մենք կարենանք եզրակացությունները մեկը, մեր արժանավորությունը պահպանել, հավանաբար մեր առողջությունը շատ ավելի լավ է։ Վերջացնելու համար, ինչու մենք պետք ունենք մեր եկեղեցիներու լավ դոմարները։ Նախ և առաջ, անհատական ձևով մենք ամեն մեկս գոնե միջին արևելքի մեջ այդպես էր, մեր դերեկակություն, դերեկանք հոն է,
երբոր բերության, օրինակ Սուրյոյ մեջ այսօր երբոր բերության դոմարները գայրին, կամ համը լապատայիններ եկրեց ու դոմարները, բետական դոմարները, մեր եկրեց ու դոմարները հիմք են ծննդյան, ամուսնության և ուրիշ արսանակություններով, որ բետական օրեն ջանցված են։ Անշուշտ այս մեր օրինակներ, ինչ որ ես ասի այսօր ձեզի, որ ոչ միայն համաճարակապահության տեսակետ է, այլ ուրիշ հետազոտություններով, ընկերային և պատմական հետազոտություններով մեծ աղբյուր է։ Մեր համայնքները մայքրոկոզմն են ընդհանուր բնակչության։ Հոնդերեն կարելի է շատ բան քիչ թիվերով ուսումնասիրել և ամբողջ, օրինակ Բելգրադի ամբողջ Յուգոսլավիայի վրա այդ համաճարակը մեջտեղ անեցինք և Յուգոսլավիա ուղղեց Հոնդերեն համաճարակը, որը իրենց պատմությունն ենք վերցացել դուրս։ Եվ նաև, ինչպես ասի, պատմական կարևորությունը, շատ հետաքրական էր Բանգլադեշի Դաքայի եկեղեցու արձանակրությունները մեկը Հայաստանի հանրապետ, գսեք հանրան դեռ արձանագրած է։ Այսօր մենք մեծ տոն ենք ձեզի համար, ասիկա 1920 թվականին, երբ գրեցին Հայաստանի, որ բարոն Ավելի Սահարոնյան Սևրի մեջ ստորագրած է Հայաստանի դաշնակիրը հետևյալ երկրներով և այլի մասնակցությամբ այս երկրներին են կրկած է և այն, և մենք այսօր մեծ տոնախմբությունը եկեղեցին ենք։ Շատ հուզիչ արձանագրություն ունեք, որ բամբամբած եկեղեցվող դոմարներում, մեջ և շատ մայսիրի արձանագրություններ ուր երտանք, այս գործը դետք է շատ երտանք, չէ, ասիկատում է դիտնեց, դետք է շարունակել, ներիկ շատ պանգա, հետազոտական աշխատանքը, գուսամ, որ այս գործը ես իմ մայքրոֆիլմերը Հայաստան են, այս կետ իմ պրա ամերիկի համասարանն են, բայց կարելի է ետ բերել, բայց ամենան ավելի կարևորը այս դոմանդերը նաև միրա մայքրոֆիլմի վիճակի մեր չէ, այլ պետք է թվային ազդը, դիջիտայս։ Կալով ուրիշ երկիրներով, որոնք են Բարսկաստանը, Սուրյան և Իրակը և ուրիշ կանինի երկիրներ, դժբախտաբար Օդրին չիրաչողեցավ այդ գործին մայքրոֆիլմին դրելու, որովհետև պետական կառույցները այնքան դժվար և խիստ էին, որ եթե ամերիկացի մայքրոֆիլմի մեքենաները առնել դանի, և մեր եկեղեցվող ընդհանրապես ղեկավարությունը, օրինակ Սուրյո մեջ, Սուրեն արքեպիսկոպոս Կատարյան, օրինակ շատ զգուշ է տեսակետ, որ հալեբի առաջնորդ է, կարելիություն ունենք, չգարկացրվեցան, չեղավ, որ այդ մայքրոֆիլմին կրովա։ Հավանաբար ներկա Հալեբի դացությունը առիտ է, որ մենք կարենանք ասիրահարը։ Ուշ չէ դիչում։ Չէ, որ մենք եղածը կարենանք այս կարծության մեջ բրկել, երբ որ պետական այսպես պանի ապահովական և այլ հետաքրությունները, և Սուրյո մեջ ողբացյալ Կարեկին Կաթողիկոսը գսեր ինքը կասկած ունի, որ Սուրյո մեջ, Հալեբի մեջ նաև գոյություն ունի եղեցվող դոմարներ, որոնք կուկան երկրեն, հայրենիք է, մարդիկ է դերնիք դերած են, եկերացին, իրիկ եղենիք է բարը, որ ոչ մեկ ձևով չէ պրգված, ոչ դիջիտայս տեղած է, ոչ բանեված է, ոս ըլլալիկ մեծ գործկա և ամենը աջապարարնով ըլլալիկ գործեր են ասում, ով ետ չեն ուզեպա արդունալ դեսնել, որ սուպկարասով մանգանց հալել երկրեցվով դոնարներ ամբըկ այրած
սերունդի մեր այսօրվա հանրապետության վատասանությունն հաստատակությունն է։ Ինչպես նաև Երուսաղեմը։ Երուսաղեմն է հոն պատրիարքական այսպես դժվարությունների հետ կապված որոշ բաներ Երուսաղեմեն կարելի եղած է մայթոֆիլմն է, բայց Երուսաղեմի մեջ արվեստի նորեն Գարեգին Գատողոսի բանով, որ Երուսաղեմի մեջ հավանաբար գոյություն ունի երկրեն գիլիկյային դերված դոմաններ։ Պետք է ասել բոլոր մայթոֆիլմները։ Մայթոֆիլմն ավելի այսօրվա տեխնոլոգիով դիջիտալիզմ է։ Եվ անշուշտ այս ձևի հետազոտությունով հետաքրքրվող ցերուսանողները պրոֆեսոր Շամուսի։ Եվ հիմա ուրեմն քանի թիմի մասին խոսեցանք, կուզեմ այդ մեկն էլ շեշտել։ Մենք այսօր Լոս Անջելեսի մեջ չեմ դիր մարդիկ կզեմ 6,000, 1,000,000 եղան հայությունը։ Բայց քաղուտմը իր թիվով չէ, որ կարևոր է։ Քաղուտմը իր գործով է, որ կարևոր է։ Ես ասիկա միշտ կրտնած։ Ուրեմն հետադարձ քննությամբ և նայելու ուսումնասիրությամբ նայեցանք Հնդկաստանի մեր այդ քաղաքներում ժամանակի ընթացքում ինչ եղած է թիվերը, այսինքն քանի հոգի եղած է։ Արավելագույնը Կալկատայի մաքսիմալ infant mortality-ն կամ ամուսնությունը եղան բանելով, արավելագույն այս քաղաքներում մեջ 1,500-2,000 հայ է չհանց։ 3,000 գրնալ մեկ քանի մեկ տասնամյակի ընթացքում։ Բայց 1,500-2,000 հոգիով մտածեցեք ինչքան մեր մշակույթին համար մեծ ներդրում ունեցած է այդ ժողովուրդը։ 1,500-2,000 հոգին, որ կսեք հայը, այսօր նվազագույն հասնակրեսենտայի մեջ մենք ունենք 15,000 հայություն։ Դա անգամ ավելի քան Հնդկաստանի, Կալկատայի կամ Մադրասի հայկապողները։ Եվ ինչ է մեր ունեցած ներդրումը մեր մշակույթին, ինչքան նորություն դերած է մեր մշակույթին, ինչքանով սադարած ենք, որ մենք քայլ ավելի առաջ ընկանք, քան ուրուը։ Ասիկա ինձ համար մեծ մտահոգություն, թիվերը կարևոր չէ։ Թիվերը մեր իրականության մեջ երբեք կարևոր եղած չէ։ Մեր իրականության մեջ այդ քանի մահոգին են, որոնք աստարար կհրադարակեն, որոնք առաջին թատրոնը մեջ կբերեն, որոնք կբերեն առաջի դասը հրադարակչություն, հրադարակչական գոյություն ունեցած է Մադրասի մեջ 20 տարվա ընթացքում։ Դասը դարբեր հրադարակչական։ Այսօր ամբողջ Լոս Անջելեսի մեջ մեր քաղաքը ունի մեկ հարգելի հրադարակչական։ Ասիկա մեր մեծ ծառայությունը։ Եվ այդ մարդիկը այսպես անսպաղ ան մարդիկ չէին, որ full time հայ մշակույթով զբաղվեն։ Վաճառական էին։ Մեկը քահանա էր, մյուսը չեմ գիտեր ինչ էր։ Եվ այդ մարդիկն է, որ այդ մշակույթը մեջ տպել։ Այդ մարդիկն է, որ սադարեցին, Մուրադ Ռաֆայելյան շինեցին, Եվրոպայի մեջ իրենց ազգի բաներն օգնեցին։ Ո՞ւր են մենք, ո՞ւր է մեր մշակույթը, ո՞ւր են մեր թիվերը։ Արդյոք նա կրեսենտան գրնալ տալ հաջորդ Մադրասը։